Կոնֆլիկտային տրամաբանությունը պետքա դադարեցնենք, պետքա սկսենք խաղաղության, խաղաղություն կառուցելու տրամաբանությունը, որը ավելի դժվար է, ավելի մեծ ջանք է պահանջում, ավելի շատ քննադատվում է։ Մենք ամբողջ օրը դրա համար ենք քննադատվում, հենց նաև իրանց կողմից։ Մեր քաղաքացիների կողմից ավելի կասկածելի թվում, որտեվ կոնֆլիկտը շատ հեշտ է, կրակեցիր, պատասխան կրակեցիր, ամեն ինչ շատ պարզ է, անկախ նրանից թե վերջում ինչ կլինի, բայց խաղաղությունը աշխատանք է պահանջում, ջանք, երբեմն այո թուքումուր ուտել է պահանջում, որ ինչ որ մի պահի մեր երեխաները ապրեն ավելի խաղաղ երկրում։ Մենք հիմա ո՞րն ենք ուզում։ Շատ պարզ ընտրություն է, շատ պարզ ճամփա բաժան է։ Մենք ուզում ենք գնալ այս ուղղությամբ դժվար, անհասկանալի է երբ հասնել, թե մենք կարճ կա կարճ կոնֆլիկտ։ Երրորդ տարբերակը, որ ընդդիմությունը ասում է մենք էլ ենք խաղաղություն ուզում, բայց ոչ ձեր նման զիջելով ամեն ինչ։ Իրանց լեզվով ասեմ, դա լկտի սուտ է։ Ինչ է նշանակում զիջելով ամեն ինչ։ Ինչը զիջելով։ Այսինքն Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականությունը ամրագրելը դա զիջում է։ Հայաստանի Հանրապետության սահմանները ամրագրելը զիջում է։